Ես ուզում եմ այդ նախադասությունը, երբ ասում եք, երբ ուզում եք, որ ձեզ հավատան, մի փոքր երկար մտածեք, ինչ եք ասում։ Ես ուզում եմ, որ այս մասին մտածի նաև մեր ամբողջ ժողովուրդը։ Այսինքն Արցախը տորթի կտոր էր և ինչ-որ մեկը վերցրեց և տվեց, ո՞նց վերցրեց տվեց։ Բա եթե դա այդպես տալով էր կամ չտալով էր, բա ինչի՞ թողեցիք, որ տա։ Ինչի՞ թողեցիք։ Մի հսկա քաղաքական դաշտ, փորձով, ես, սիրելի հայրենակիցներ, ես այս ամեն ինչը ձեզ ասում եմ, որ գոնե օգնեմ մի կաթիլ, որ սուտը, կեղծիքը, թույնը, խաբեությունը վերանա այս երկրից, որովհետև մեր հիմնական պրոբլեմը հենց դա է։ Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ հիշեցնել մի դրվագ մեր պատվիրակության խորհրդարանական 22 թվականի վերջին Ջերմուկյան, Վարդենիսյան դեպքերից, պատերազմական մարտական գործողություններից հետո, երբ որ Իրանում հանդիպեցինք լուսահոգի իրենց Աբդուլլահիանի հետ, արտգործնախարարի, նա մի այսպիսի նախադասություն ասեց։ Ասեց, ես վերցրեցի հեռախոսը և զանգեցի Բաքու ու ասացի անմիջապես դադարեցրեք պատերազմը։ Ու հետո ավելացրեց, նայելով մեր աչքերին, ասեց, դուք հասկանում եք, որ Հայաստանը մի այլ հարց է, Արցախը մի այլ հարց։ Իհարկե նա ասեց Լեռնային Ղարաբաղ։ Ասեց Լեռնային Ղարաբաղը, ինչպես մենք, այնպես էլ ամբողջ միջազգային հանրությունը ճանաչել էր ու ճանաչում է Ադրբեջանի Հանրապետության մաս։ Մենք մեզ խաբելով ապրել ենք, մենք մեզ խաբելով հազարավոր տղաների, հերոսների կյանք է արժանացել այդ խաբելը։ Ես ուզում եմ դուք, այն որ ասում են Արցախը վերցրեցին և տվեցին, մենք որևէ մեկը չէր կարող Արցախը վերցնել և տալ, եթե այն մերը լիներ։ Մերն էր, Մեծ Հայքի մի մասն էր, այնպես ինչպես Գանձակը, այնպես ինչպես Ղազախը, այնպես ինչպես Թովուզը, այնպես ինչպես Իգդիրը, այնպես ինչպես Մուշը, որոնք մի ժամանակ եղել են Մեծ Հայքի մի մասը։ Բայց այդ մենք գիտենք ու մեզ ա դե հետաքրքիր, և որևէ մեկին, այդ թվում Ռուսաստանին, Իրանին, չգիտեմ, Մադագասկարին, դա որևէ կերպ հետաքրքիր չի եղել։ Եվ այդ մասին շատ լավ իմացել է և Լևոն Տեր-Պետրոսյանը, և Ռոբերտ Քոչարյանը, և Սերժ Սարգսյանը, և Նիկոլ Փաշինյանը։ Իմացել են, բայց գիտեք ինչ, մի ծանր հիվանդություն ունի մեր հայ ազգը։ Ասում է, բա ամոթ չի ճիշտը ասել, ամոթ չի գանք տուն և մեր սիրելի կնոջը, երեխաներին ասել, երեխաներ, սիրելի կին, այ էն ավտոտնակը մերը չի, որովհետև ոչ փաստաթղթով ա մերը, ոչ էլ մենք կարանք դա պահենք, բայց ամոթ ա ասի։ Եվ ընկնում ա, ինչպես ամեն մի հայ, այդպես էլ մեր ցանկացած ղեկավար։ Լևոն Տեր-Պետրոսյանը գիտեր, Արմեն Շեկոյանի ասաց, բայց մեզ չէր ասում։ Նույնը բոլորը։ Մենք մի խնդիր ենք ունեցել, սիրելի հայրենակիցներ, 94 թվականի զինադադարից հետո այնպես անել, որ արցախցիները մնան ու ապրեն, պահպանելով իրենց հայկական ինքնությունը։ Բայց հետո մենք սկսեցինք տարբեր պատճառներով տարբեր խաղեր խաղալ, համարեցինք, որ, գիտեք, մի վտանգավոր արտահայտություններ կա, որ գցում են ժողովրդի մեջ ու գնում է այսպես չհասկանալով էլ ինչ ենք ասում։ Ասում է, մեկը ասել է, արյունով տրված հողը միայն այրամբ են տալիս։ Այսինքն, լավ, էս 3 միլիոն ժողովուրդը մի օր չասեց, էս ինչ եք ասում։ Այսինքն ո՞նց։ Ո՞նց էլի, այսինքն դե տալու ենք, բայց թող մի 4000 երեխա էլ զոհվի, տղա էլ զոհվի, քաջ էլ զոհվի, բայց մենք այդ կամքը չունենանք, որ ասենք, սիրելի հայրենակիցներ, 21 թվին շատ վատ էր, բայց 21 թվին այդ հարցը աշխարհը լուծեց։ Մենք թույլ գտնվեցինք, Ադրբեջանը ուժեղ գա։ Եկեք մտածենք այդ մասին, որ հետո այդ սխալները թույլ չտանք։ Ի վերջո հայ բոլշևիկները 21 թվականին, 1921 թվականին մտածում էին համաշխարհային հեղափոխության հաղթանակի մասին, իսկ ադրբեջանցի այն ժամանակ թաթար բոլշևիկները մտածում էին Ադրբեջանի մասին։ Եկեք այս մասին մտածենք, որովհետև հիմա մենք նորից մտածում ենք, չգիտեմ, համաշխարհային այսինչի հաղթանակի մասին, մեր հարևանները մտածում են իրենց հաղթանակի մասին։ Եկեք այդ մասին էլ մտածենք։ Ու այս խոսակցությանը վերջ տանք, ես ինչը հանձնեց, այն ինչը չհանձնեց։ Եթե Սերժ Սարգսյանը 0.5% կամ 10% անգամ իմանար, որ վերահաս պատերազմում մենք գոնե ինչ-որ մի հաջողություն ենք ունենալու, ինքը 18 թվականին չէր ճողոպրի իշխանությունից։ Այս ես ուզում եմ, որ հայ ժողովուրդը իմանա ու քաջ իմանա, որովհետև իրենք իմացել են, որ պատերազմը անխուսափելի է, որովհետև իրենց ամեն տեղից ասել են, որ պատերազմը անխուսափելի է, իսկ իրենք կանխելու փոխարեն փախան, մի հատ ծուղակ էլ անփորձ նոր իշխանության առաջ դրեցին, վստահ լինելով, որ իրենք էլ են հայ եւ ընկնելու են այդ ծուղակը, անդադար ասելով՝ սրանք եկել են, որ Արցախը տան, սրանք եկել են տալու, դες երիտասարդ իշխանություն ասում են, չէ, մենք չենք տա, ու ավելի էին բան անում, ավելի էին մտնում այդ ծուղակի մեջ։ Իհարկե ես չեմ արդարացնում դա։ Ես գիտեմ հիմա ասելու են բանա Նիկոլի փաստաբանն է, էսա, ես հայ ժողովրդի փաստաբանն եմ։ Ես եկել եմ այստեղ, որ մեկ անգամ էլ ժողովրդին ասեմ, ժողովուրդ, թույլ չտաք ձեզ խաբեն, թույլ չտաք։ Արցախի հարցը որոշված ա եղել 1922 թվականին։ Հետո որոշված ա եղել 1991 թվականին։ 1991 թվականի սեպտեմբերի 21-ին, երբ որ հռչակվեց Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանը ճանաչեց Արցախը Ադրբեջանի կազմում։ Ամբողջ բանակցային գործընթացը եղել է մի հարցի շուրջ. ոնց անենք աշխարհին խաբենք, որ իբր մենք բանակցում ենք Արցախի ինքնորոշման կարգավիճակի այս կամ այն աստիճանի վրա, բայց ձգենք էլի, մինչև տենանք ով ինչ ա ասում։ Էս ա եղել իրականությունը, սիրելի հայ ժողովուրդ։ Եվ ով կգա այստեղից, կասի, որ դա այդպես չի եղել, ինքը առաջինը իր խղճի առաջ պատասխան կտա կամ կարող է իրոք թյուրիմացության մեջ ա, որովհետև իրոք կան պատգամավորներ, իրոք որ հավատում են, որ մենք Հայաստանը կարար դեմ դուրս գար Ռուսաստանին, Իրանին, չգիտեմ, Թուրքիային, Ադրբեջանին, Ամերիկային միասին վերցրած։ Էս ենք մենք եղել։ Ու ցավոք սրտի շարունակում ենք էս մնալ։ Երբ որ անկեղծ խոսակցության փոխարեն մի փոքր շեղվեմ, այսօր Գառնիկ Դանելյանը շատ ճիշտ որոշ գնահատականներ տվեց այսօրվա իրականության։ Եկեք մտածենք, այս մեր ներքին գրաքննությունը որն ա, որ մեկին զորամաս ենք թողում, մեկին չենք թողնում։ Բա դա էլ ա, չէ՞ խոցում։ Կամ ես հիմա էլ ժամանակը լրանում ա, մի կոչ եմ անում եւ վարչապետին եւ եկեղեցուն։ Վարչապետին խնդրում եմ առժամանակ, քանի որ իր խոսքը միշտ ընկալվում է։